ծովի երկնքի և լեռների մեջ ես մենակ, մենակ, մենակ մնացի։ Տարերքի շաչուն լույսերի միջով հովերը ոսկե ավազներ տարան, լցված հեռավոր ափերի տենչով լեռները ճամփորդ նժույգներ դարան, և չնվաճած բարձրության կանչով հավքերը ձյունոտ գագաթներ թռան։ Փուլ եկավ հեռվում ոսկեղեն մի ամբ, կաթիլներ ընկան փափուկ շառաչով, և խոտերն ինչ որ անուշ տխրությամբ ինձ տանում էին անձրևի միջով, ու մենակ, մենակ, մենակ մոլորված ծովի, երկնքի և լեռների մեջ իմացա հովերն ինչու են փչում, իմացա հավքերն ինչու են թրչում, և ծովն ինչու է անսանց շառաչով քարափներն ի վեր ահեղ մռնչում, ու մենակ, մենակ, մենակ մոլորված ծովի, երկնքի և լեռների մեջ ես սովորեցի լռել ժայռի պես, ալիքների պես երկինք շառաչել, թռչունների հետ, թռչունների մեջ դեպի ձյունեղեն բարձունքներ թռչել, ու մեկ-մեկ հոգնած ջութակի նման անձրևների տակ կարոտով հնչել։ Արթենուշ է հարազատս, Արթենուշ է, բախտը դաժան, հույսն ավելորդ, մորմոքնի զուր, ուր ես գնում դեմդ անձրև, դեմդ գիշեր, ու ոչ մի տեղ, քեզ ոչ մի տեղ չեն սպասում։ Անցյալն ինչ է, չարչարանքի տխրահանդես, մարող ձայներ, մշուշոտված պատկերուգից, դառնատեսի լորերի մեջ ոչ դու, ոչ ես չփրկվեցինք հավերժական տառապանքից։ Նավակները մամրոտեցին ծովախորշում, և այնտեղ, ուր պիտի ցոլար ոսկեխեցին, մութ ջրերում կոհակելով ցավի շրշյուն, արտացոլվեց կապտած դեմքը ջրահեղձի, ու թող սակայն տիրոջ փառքը հավետ շողա, քանզի տեսավ ու երկնային շռայլ գութով մեր ցուրտ կյանքի, չապրած կյանքի օրերը բաղ հրավառեց մի մեջ շքեղ մայրամուտով։ Բայց գնում ես, և ինչ ձայն է հեռվից կանչում, դու գնում ես, որ ում տեսնես, ինչը հիշես, ոչ ոք չկա, ոչինչ չկա ճամփիդ վերջում, Արթենուշ է հարազատս, Արթենուշ է։ Չկաս, մենակ եմ և ուշ է արդեն, ափսոսանք ու ցավ արցունք ու ներում, ես խեցու նման սերն առել իմ մեջ, փակված նիրհում եմ բախտի ջրերում, անհայտ ապրում եմ բախտի ջրերում, զարկվելով հաճախ մամուռու քարի, և իմ մեջ կապույտ անրջանքներով սերը դառնում է շողուն մարգարիտ։ Գնում էի մենակ, մենակ, փախչում էի հեռու, հեռու, մութ ձորերում ժայռերի տակ կորած իմ սերը փնտրելու, գնում էի ոտքերիս տակ աշնանահար տերևուխոտ, դողում էին իմ ետևից խեղճ գյուղերի լույսեր նաղոտ, ամեն ձորից, ամեն ժայռից տագնապահար քեզ կանչելով, գնում էի իմ ցավի մեջ զանգի նման ողանջելով, և ամեն տեղ անձրև, անձրև, և ամեն տեղ ցուրտ էր ութած, կրակները քամին ցրել, աղջեր թողել մի հուշ, մի կայծ, ու ձայն չկար, շշուկ չկար, ամպներ սողում հովիտներով, աղոտ լույսերն անձրևի տակ հանգչում էին կայծ կլտալով, գնում էի, չիմանալով, որ փնտրումի տենչով դարված, ես ինքս էլ մշուշի մեջ կորսվում եմ կամաց, կամաց, ամեն ձորից, ամեն ժայռից քո անունը շշնջալով, գնում էի աշնան մոլոր ջրերի պես հառաչելով, և չկայիր, դու չկայիր տրորված խոտ, որ փացած հուշ,
ցրտահարվել էին վաղուց հովիտների ձայներն անուշ, ու զանգի պես հնչում եմ դեռ մշուշներում կարոտամած, թեև սերը վաղուց կորել, ու ես էլ եմ արդեն կորած։ Խնջույք կլինի կամ ինչ-որ հանդես, կամ սովորական մի հավաքույթում անունս կտան, և դու կլսես ծովի հեռավոր ալեբախություն։ Այդ գիշեր երկար քունը չի տանի, կհիշես դեպքեր մոռացված արդեն, խուլ դարակներից հին պահարանի կհանես դեղնած հանդեսներ, թերթեր, և իմ երկերը կկարդաս նորից, և կշշնջաս մոր մոգով անսուտ այս ջահել ու խենդ բանաստեղծներին, ինչու է այսքան մեռնելը սազում։ Անցյալ թախիզը կպաշարի քեզ, առնչելով իմ մոռացվող հուշին, և լաց կլինես, և լուր կմաքրես վաղուց չբացված գրքերիս փոշին, հետո կթրչի անձրևն ապակին, և ուշքի գալով ամպրոպի ձայնից, թերթեր, հանդեսներ կամ փոփես կրկին, խուլ դարակներում հին պահարանի, մինչև որ կրկին լինի մի հանդես, կամ սովորական մի հավաքույթում իմ անունը տան, և նորից լսես ծովի հեռավոր ալեբախություն։ Վայրի հողմն է անվերջ շաչում մութափերով, մեր երկերը կմոռացվեն ծովից այն կողմ, մեր դեմքերը կմշուշվեն անվերադարձ, շրջվիր, ասի հորիզոնում ամպ է ու հողմ, մեզ այս ու հետ հարկավոր է կրակ ու հաց, հարկավոր է անձրևներից փրկող մի բախտ, այս խուլ կղզում մեզնից բացի ոչ ոք չկա, մենք նույն նավի աղետյալներ միմյանց անհայտ, պիտի լինենք իրար նեցուկ ու բարեկամ, և մի հյուղակ խշշոցների տակ արմավի, վայրի մի սեր երջանկությամբ խորունկ ու մեծ, օրհնում էինք կործանումը մեր խեղճ նավի, և ծովին, որ այս մոռացված ափը նետեց, մենք փրկվեցինք, թե մեզ ծածկեց ավազը թաց, ես չեմ հիշում, թե ինչ կյանք էր ու ժամանակ, բայց իմ հոգու ամենաթանկ սերը մնաց, անհայտ կղզում արմավենու ճյուղերի տակ։ Ներսը թախից, դուրսը թախից, հատակը պաղ, պատերը թաց, սարդը կախվել առաստաղից, կամաց կամաց իջնում է ցած, ներսը մշուշ, դուրսը մշուշ, ինչ աղոտ է փայլ նապակու, կատվի ձագը կորած մի հուշ մլավում է ձեղնահարկում, սերը գնաց, սերը չկա, և հողմահար և մարմրուն նրա ձայնը հնչում է դեռ մոռացության քարայրներում, ներսը թախից, դուրսը թախից, քո երգն ինձ ինչ պիտի ասի, երբ նման է հոգին այնպես աշնանային ջրափոսի, սարդը հասել է հատակին, կելնի նորից ու կիշնիցած, ես շոյում եմ կատվի ձագին ու շշնջում նրան կամաց, ներսը թախից, դուրսը թախից, մեկ է արդեն հեռու թե մոտ, էլ չեն շողամը թնշաղից նժույգների աչքերն աստղոտ, և իմը չէ կարոտն այս տակ, իմը չէ երգն այս բեկ-բեկուն, ես եղեգն եմ անձրևի տակ, սակամին է ինձ նվագում։